Տիկին Խաչատրյան, դուք կհրավիրեք թաղապետին։ Թաղապետը զբաղված է։ Ուզում ենք իմանալ, ինչու տեղյակ եք, ինչու օրինական երկրում, իրավապահ երկրում իրեն բերման չեն ենթարկել։ Սա պետություն է, սա երկիր է, եւ երկիրը պահում են, սիրում են, գուրգուրում են, փայփայում են, այո, երբեմն նաև, երբեմն Ինչու իրեն, ինչու իրեն բռունցքներով ծեծում են քաղաքացին, պահում են ժողովրդավարական երկիրը, սա երկրում։ երկրի, պետության, են, որը անում են որ ձեզ մի րոպե, որ ձեզ բռունցքներով ծեծեին, ավարտեն խոսքը։ որ ձեզ բռունցքներով հարվածեին, էլի նույնն եք ասելու։ Չէ, էլի նույնն եք ասել։ Երբ ինձ կհարվածեն, ես կհարվածեմ։ Իսկ եթե չկարողանաք շատ հարվածել, դուք շատ Ես չեմ գնա սադրել եւ դրդել որևիցե բանի։ Հեռախոսով հայհոյելը ո՞վ է սադրել։ Հեռախոսով հայհոյանք անողը ո՞վ է։ Նախորդողներին ինչ Նախորդողը իրեն ինչ որ ուղղված բան ասել, անձնապես ինչ որ բան ասել է, հայհոյել է Չախոյանը։ Դարձել, պաշտպանում եք, նա Այո, երկիրը պաշտպանում ենք սադրողների։ Երկիրը սահմանին է պաշտպանում, ոչ թե այս երկիրը, այո, պետական շենքում, պետական Սա ձեր ոստանը չի, սա պետական շենք։ Վազգեն Սարգսյանը մասիվում էր պաշտպանում։ Հանգիստ խոսեք։ Պետական շենքում պետական պաշտոնյայի, պետական շենքում Տիկին Խաչատրյան, քաղաքական օֆիսը չի սա։ Պետական շենքում Սա ձեր պետական հանրապետություն կուսակցության օֆիսը չի։ Վազգեն Սարգսյանը մասիվում է։ Գիտես ում պատմել, Քոչարյանի տուզիկներից եղել։ Ցնդաբանություն դուրս անում։